Ակիտան մտյուդ էր չիմանքանա, այս ակիտան գամտյուդ մեմ գորինդը, այս կալիս էր թարդամինախի եք վեմոտրով մեկ դոց իրստա։ Մեր էրո չամովը դիք, մանքան էր չուզատ գաղտա, իս արվիցիս մանքանա, իմ մանքան էս տիս արամ գոնի մուսրի ալդա մանքան էս տրապատ արմոդիոդ ամ գոնի։ Դա եք դա եց այս կալբոտ ոնդ եմ իսմերի մաս թանուար արվիցի դա միրջանի։ Արա, գոնզայի գոդա արվիցի, պեղիստ գիոդա ուբրալությակ եսարի։